Երկու տարի առաջ 64-ամյա կնոջը դաժանապարտ սպանած Գարիկ Մաշադյանը 8 ամիս է հանգստանում է դատապարտյալների հիվանդանոցում, ասում է փաստաբան Վահան Հովանիսյանը։ Սա պատասխանը ջնջումով իրենց ստացված, չգիտեմ ինչն են ջնջել, սա էլ կպարզենք։ Այս պատասխանը դաժանաբար սպանված Ցողիկ Բադիկյանի հարազատների և փաստաբանի համար առաջին հայացքից շոկային էր, բայց սպանվածի հարազատները չեն զարմացել, քանի որ ամբողջ քրեական գործն է մութ պատմություն նրանց համար։ Մաշադյանը ասում են՝ լավ կապեր ունի վերևներում։ Գարիկ Մաշադյանը ներկայիս պետեկամտների կոմիտեի նախագահի առաջին տեղակալ Ռաֆիկ Մաշադյանի հարազատ եղբայրն է, ինքը նաև հանդիսանում է վարչապետի կին Աննա Հակոբյանի մորաքրոջ որդին։ Խարդախության և գողության համար մի քանի անգամ դատապարտված Գարիկ Մաշադյանը նույն շենքում էր ապրել սպանված կնոջ հետ, ընտանիքներով բարեկամություն են արել։ Տանջերավոր ոսկու գումար է տեղասիտ և վերսնացյոթը նոր վիզը կտրել է, տամ ինչ ասատում։ Կայանեն սպանված Ցողիկ Բադիկյանի դուստրն է, ասում է իրենց հարևանը նաև խաղամոլ էր, սպանությունից 2 օր առաջ հարևաններից գումար է խնդրել, չեն տվել, նկատել են, որ Մաշադյանը հոգեկան անկայուն վիճակում է։ Մամայիս անկողին այս էլ լրիվ ակնոցներով շուր տված, ցենց ծակցկելով, ասլա ուր ա եղածդ, ուր ա եղածդ։ Գարիկ Մաշադյանը խոստովանել է, ինքն է սպանել թոշակառու կնոջը, բայց չի կողոպտել։ Ըստ քրեական գործի նա ինքնակամ ներկայացել է իրավապահներին և պատմել է, որ 64-ամյա հարևանուհու տուն էր գնացել նրան պահ տված ոսկյա խաչը վերցնելու համար։ Վիճել են, ինչի ընթացքում էլ սպանել է։ Փաստաբանը կասկածներ ունի, որ սպանությունը տեղի ունեցել գույքի հափշտակության նպատակով, մինչդեռ մեղադրանք է առաջադրվել հասարակ սպանության համար, որպեսզի ՊԵԿ փոխնախագահի հարազատ եղբայրը խուսափի ցմահազատազրկումից։ Մենք ունենք այս իրավիճակը, որ տուժողները դեմ են առել այս իրավական, այս խախտումների, այս անօրինականության պատին, որը պայմանավորված է Գարիկ Մաշադյանի հարազատական ազգակցական կապերով, և մենք ինչ անենք այս ազգակցական կապերի շղթան չեն կարողանում ճեղքել հասնել օրինականության։ Մենք ունենք այս իրավիճակը դատարանում։ Նախաքննական քննչական դատախարությունը այնպես անի, որ գոնե մենք այդ վրեժը չառաջանա մեր մոտ, ասենք լավ, օրենք այդ հարցը լուծում է, լրիվ հակառակ արդյունք փաստաբաններ ենք ներգրավել, որպեսզի մեր մոր արյունը գոնե մենք իմանանք, որ մի բան արել ենք մեր մոր համար, որ ամեն օր մեր երազին գալիս, ասում են ինչ շատ է տանջել, դրան չներեք, ու այսքանից հետո մարդիկ արյան վրա իրենց հարցերն են լուծում։ Դժողի փաստաբանը չի պատրաստվում նահանջել, դիմելու է իրավապահ մարմիններին, որ նախ պարզեն, ինչպես է Գարիկ Մաշադյանը 8 ամիս գտնվում դատապարտյալների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում։ Գարիկ Մաշադյանը ամբողջ նախաքննության ընթացքում, ամբողջ դատաքննության ընթացքում որևէ տվյալ չի հայտնել առայն, որ ինքը որևէ հիվանդությամբ տառապում է։ Չասեմ ծայրահեղձանների հիվանդությամբ, չասեմ մահամերձը, լավ, ցանկացած հիվանդությամբ, որևէ այդպիսի տվյալ չի նշվել իր կողմից։ Մենք հետազոտել ենք ամբողջ գործի նյութերը, մեզ մոտ է։ Ամբողջ գործի նյութերում չկա մեկ բժշկական փաստաթուղթ, որ ինքը երբևիցե որևէ հիվանդությամբ տառապել է։ Արդարադատության նախարարի Հովանիսյանը արագ արձագանք է պահանջում, չնայած վաղուց է համոզվել, Ռուստամ Բադասյանի հայտարարությունները Նոր Հայաստանում արդարադատություն հաստատելու մասին միայն քաղաքական նպատակ ունեն։ Վեթինգի միակ նպատակը քաղաքականի, այսինքն քաղաքական նպատակներով անհաճոներին հեռացնելը և հաճո անձանցով լրացնելն է այդ դատական համակարգը։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։